Adobe Photoshop-ում հնարավոր է նաև ստեղծել անիմացիա մասկերից։ Ենթադրենք, մենք ունենք երկու լայեր, որը դուք հիմա տեսնում եք, և այստեղ ունենք երկու վիդեո լայեր։ Եթե մենք բացենք այս վերևի լայերի հատկությունները, դուք կտեսնեք այստեղ Transform, Opacity և Style։ Այժմ, եթե մենք սեղմենք Alt-ը և սեղմենք մասկի վրա, մեր մոտ այստեղ այս լայերի վրա մենք կստեղծենք մասկ։ Եվ դուք տեսնում եք, քանի որ նա սև գույնի է, ապա մենք այժմ տեսնում ենք մեր ներքևի նկարը։ Ստեղ մեր հատկություններով ավելացավ Layer Mask Position և Layer Mask Enable հատկությունները։ Եկեք տեսնենք, ինչպես են նրանք աշխատում։ Layer Mask Enable հատկությունը թույլ է տալիս, եթե մենք սեղմենք մեր stopwatch-ի վրա, ստեղծել keyframe, որտեղ մեր Layer Mask-ը ակտիվ է, այսինքն enable է։ Եթե մենք տեղափոխենք մեր timeline-ը և այդ header-ի timeline-ի դիրքում shift-ով սեղմենք մեր mask-ի վրա, փակենք, հետո ևս ստեղծենք մեկ keyframe, shift-ով նորից սեղմենք, բացենք և ստեղծենք մեր վերջի keyframe-ը, նորից փակենք mask-ը։ Այժմ, եթե մենք տանք play, դուք կտեսնեք, որ այս keyframe-ներում mask-ը փակվում, բացվում է, որի տակից մենք տեսնում ենք մեր ներքևի layer-ը։ Այս Layer Mask Enable հատկությունը աշխատում է մենակ Hold Interpolation-ով, որը ունի այս քառակուսի keyframe-ի տեսքը։ Liner-ում նա չի աշխատում, այսինքն չի կարելի նրան անել անիմացիա այդ հատկություն։ Եթե մենք ցանկանում ենք անել որևէ մի անիմացիա mask-ի, մենք պետք է նախորդ ստեղծենք այդ mask-ը, նաև եկեք ընտրենք այստեղ որևէ մի selection և նորից Alt-ով սեղմած սեղմենք mask, որ դուք տեսնում եք այս մեր սև գույնի տակից մենք տեսնում ենք մեր layer-ը։ Ջնջենք այս մեր enable-ի keyframe-ը, որպեսզի mask-ը անդադ երևա։ Այժմ ընտրելով mask layer-ը անջատենք այս կապը, որպեսզի նկարը հետը չշարժվի, ընտրենք layer mask-ը և եկեք ստեղծենք keyframe այդեն layer mask position-ում, տեղափոխենք մեր header-ը մեր վերջի frame-երին, ակտիվացնենք մեր գործիքը ընտրության և Move tool-ով տեղափոխենք mask-ը։ Դուք կտեսնեք, որ այստեղ կստեղծվի ևս մեկ keyframe։ Եթե մենք հիմա տանք play, դուք կտեսնեք, թե ինչպես է տեղափոխվում mask-ը և դրա տակից մենք կարողանում ենք տեսնել ներքևի layer-ը։ Սա կոչվում է layer mask animation և այն մենք կարող ենք իրականացնել layer mask position հատկություններով, որը թույլ է տալիս անել անիմացիա։